Տարոն Մարգարյանին, Արման Սահակյանին եւ մի շարք աշխատակիցների մեղադրանքի առաջադրվել։ ՀՀ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում ավարտվել է Երևան քաղաքի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանի պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանի եւ Երևանի քաղաքապետարանի մի շարք պաշտոնատար անձանց մասով քրեական գործի նախաքննությունը։ Քրեական գործով կատարված մեծածավալ քնչական դատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել եւ հիմնավորվել է հետեւյալը։ Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանը նպատակ ունենալով Երևան քաղաքի Աճարյան 40 հասցեում գտնվող Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՕԱԿ-ի կողմից զբաղեցրած 13172 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից իր եւ իր մերձավորների համար առանձնացնել եւ ձեռք բերել հողատարածքներ, խմբային շահերից եւ անձնական այլ շահագրգռվածություններից ելնելով դեռևս Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի իր պաշտոնական դիրքի ծառայության շահերին հակառակ օգտագործելով քաղաքապետարանի պաշտոնատար անձանց հանձնարարել է կատարել Երևանի թիվ 16 հատուկ դպրոցի ՊՕԱԿ-ի կողմից զբաղեցրած հողամասի սահմանների ճշտում եւ դրա արդյունքում կազմվելիք հողամասի նոր հատակագծով դպրոցի տարածքում չներառել եւ դուրս թողնել 3693.12 քառակուսի մետր մակերեսով դպրոցին պատկանող հողակտորը։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձին կանտեսելով, որ դպրոցի զբաղեցրած հողամասի մակերեսի նվազեցումը պայմանավորված է Երևանի քաղաքապետի 02/12/2002 թվականի թիվ 2448 գից Ա որոշման հիմա վրա հաստատված թիվ 2365 գից 2002 գլխավոր հատակագծով որոշված սահմանների փոփոխությամբ, կատարելով պաշտոնական կեղծիք, համապատասխան եզրակացության մեջ ներառել են ակնհայտ կեղծ տեղեկություններ, այն է հողամասի սահմանները փոփոխելու եւ դրա հետևանքով հողամասի մակերեսը նվազելու փոխարեն նշել են, որ տարածքի տեղազննումից եւ տեղագրական հանույթի կրկնակի ճշգրտումից պարզվել է, որ վերոհիշյալ հասցեում գտնվող դպրոցի զբաղեցրած հողամասի փաստացի մակերեսը կազմում է 9478.88 քառակուսի մետր։ Հիմք ընդունելով վերանշված եզրակացությունը, արդեն իսկ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի 30/12/2011 թվականի թիվ 7305 գից Ա որոշմամբ հաստատվել է նոր հատակագիծ, որով Երևան քաղաքի Աճարյան 40 հասցեում գտնվող Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՕԱԿ-ի 13172 քառակուսի մետր մակերես ունեցող հողամասը արհեստականորեն նվազեցվել է 3693.12 քառակուսի մետր մակերեսով։ Այնուհետև Տարոն Մարգարյանը դպրոցի հողամասի սահմաններից դուրս թողնված տվյալ մակերեսով հողատարածքից 3569.8 քառակուսի մետր մակերեսով Մ. Բաբաջանյան փողոց 8/2 հասցեում գտնվող հողամասը 2012 թվականի հուլիսի 13-ի թիվ 5198 գից Ա որոշմամբ ներկայացրել է աճուրդի, որի արդյունքում 22.659.900 ՀՀ դրամով հողամասը ձեռք բերած անձնավորություն նորեր անց բաժանել է երկու հավասար հողամասերի եւ համապատասխանաբար 4 միլիոն և 3 միլիոն ՀՀ դրամով օտարել է Տարոն Մարգարյանի սանիկին, իսկ մյուս հողակտորը Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՕԱԿ-ի տնօրենի ամուսնուն։ Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանի եւ քաղաքապետարանի մի շարք աշխատակիցների այս գործողությունների հետևանքով Երևան համայնքի օրինական շահերին պատճառվել է էական վնաս, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Հուակին զարգելով փաստացի իրեն ամրակցված հողատարածքը ամբողջությամբ ուսումնական նպատակներով օգտագործելու հնարավորությունից իրականացված անհրաժեշտ գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել նաև այն մասին, որ ՀՀ կառավարության առընթեր պետական գույքի կառավարության վարչության նախկին պետ Արամ Սահակյանը մտադրություն ունենալով Երևան քաղաքի Հ. Բեկնազարյան փողոցի թիվ 5 հասցեում գտնվող թիվ 185 հանրակրթական դպրոց ՊՕԱԿ-ին անհատույց օգտագործման հանձնված պետական սեփականություն հանդիսացող եւ պետական գույքի կառավարման վարչությանը ամրակցված 15523 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից իր եւ իր մերձավորների համար առանձնացնել եւ ձեռք բերել հողատարածքներ, պետական գույքի կառավարման վարչության պետի իր պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով հիշյալ դպրոցի տնօրենի հետ քննարկումների ժամանակ վերջինիցս թաքցնելով իր իրական մտադրությունը, առաջարկել է դպրոցի տարածքը բարեկարգելու նպատակով կատարել դպրոցի սահմանների ճշտում եւ դպրոցի սահմաններից դուրս բերել դպրոցի տարածքում նախկին տարիների ընթացքում կառուցված ստորգետնյա ավտոտնակ Նարա։ Վերոգրյալ արարքների կատարման համար առաջադրվել են համապատասխան մեղադրանքներ ՀՀԿԱ պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով 3 դրվագ, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության նախկին պետ Անդրանիկ Քասարյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով 4 դրվագ,
եւ ՀՀ քրեական օրենսգրքի 314-րդ հոդվացի առաջին մասով 4 դրվագ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի անշարժ գույքի կառավարման վարչության նախկին պետ Արսեն Ամյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվացի 2-րդ մասով 4 դրվագ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության հող հատկացման եւ հող օգտագործման բաժնի առաջատար մասնագետ Հայկ Ջուրեղյանին ՀՀ քրեական օրենսգրքի 38-ից 308-րդ հոդվացի 2-րդ մասով եւ քրեական օրենսգրքի 38-ից 314-րդ հոդվացի առաջին մասով Երևանի քաղաքապետարանի քաղաքաշինություն ՓԲ ընկերության գեոդեզիական բաժնի պետի տեղակալ Արամ Ենգոյանին, նույն բաժնի առաջատար մասնագետներ Տիգրան Փոթեկյանին, Միքայել Հակոբյանին եւ առաջին կարգի մասնագետ Հայկ Պետրոսյանին ՀՀ քրեական օրենսգրքի 38-ից 308-րդ հոդվացի 2-րդ մասով քրեական գործով նախաքննությունն ավարտվել է, գործի նյութերը տրամադրվել են կողմերին ծանոթացման նպատակով։ 2021 թվականի դեկտեմբերի 30-ին կազմվել է մեղադրական եզրակացություն այն հաստատելու եւ քրեական գործը Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան ուղարկելու միջնորդությունը ներկայացվել ՀՀ գլխավոր դատախազություն։ Ես ունեմ ընտանիք, ու բոլոր են ընտանիքները, որոնք չեն հասկանում զինվորի արժեքը ու ամբողջ հայ ազգը, ու այդ բարձր, ամենաբարձր խավն է համարվում զինվորը։ Այդ զինվորը մի ամբողջ բատալիոնով ինձ ողջունում ու հարցնում է. Ոնց ես։ Ես լավ եմ, տղեր ջան, դուք լավ եք, դա իմ համար մեծ պատիվ է, այդ իմ առածների անալիզների պատասխանն է, այդ իմ ցանած ծորենից առաջացած հասկի հատիկներն է, ու ես դրա համար շատ ուրախ եմ, ու ես շատ ուրախ եմ, որ իրանք կան ես։ Շնորհակալ եմ, քուրիկ ջան, շատ շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ էլ լինում է, քուրիկը որ գրել է, ես կարող եմ հաստատեմ, եկավ Հայաստան, ես չկարեցա իրան տենամ, չգիտեմ, ես երևի միակ բարերարն այլ է, որ եկել է Հայաստան ու մեր տուն չի եկել, քուրիկ վատ բանով չեմ ասում, ամբողջ Սփյուռքի հետ եմ շփվում, ամբողջ Սփյուռքն է հաթաթեկել ես տուն, ու ես իմ խորին շնորհակալությունն եմ այդն բոլորից։ Ամենաառաջին ինձ աջակցողը բարերարը մի հատ քուրիկ էր, ես պարոն Փաշինյանի առանձնատան հայաթում էի, երբ որ գումար ուղարկեց ու ասեց ուտելիք առաք Ռուստամ ջան, ու տենց շարունակվեց մինչև առ այսօր, շարունակում է ժողովուրդ ջան, մինչև առ այսօր անում են, արել են, ու իրանց վերջի բառը պիտի անեն Ռուստամ ջան, այդ ինձ համար մեծ պատիվ է, բոլորը նրսից եկան, իրանց տները դարդգեցին, տվեցին ինձ ամբողջ վեշերը, գնացին, ու նշի, որ ես չեմ օգտվել դրանցից, ես էլ եմ օգտվել, իմ զինվորներն են օգտվել, իմ սոցիալապես անապահով ընտանիքներն են օգտվել, ժողովուրդ ջան, ես մի այլ կարգի եմ պայքարել, կա պայքարելու, բարև Սոն ջան, ոնց ես,